կատարվում։ Հիմա կատարվում է հետևյալը, այդ 5-րդ շարասյունը շարունակում է գործել, այն գործում է նաև ազգային ժողովում, այն փարոսիկների պես համահունչ աշխատում է հակառակորդի հետ, մեկ-մեկ ռուսերեն լեզվով, ինչպես նաև օրինակ ես ենթադրում եմ, որ ինչ որ դրվագներ, որը որ քիչ առաջ հնչում էր, ռուսերեն լեզվով է եկել այդ դրվագները եւ թարգմանվել եւ գեղեցիկ հայերենով փորձ է արվել ներկայացվել։ Դրա համար, գիտեք ինչ, տեքստը պետք է ինչ որ ձևով բռնի մարդուն, դրա համար երբ որ լավ չես թարգմանում այդ տեքստը, ասենք Google Translate-ով ես թարգմանում կամ լավ չես տիրապետում, այսինքն մի հատ այդ 20 րոպեանոց անիմաստ տեքստերից է ստացվում, որը որևիցե բանի չի բերում։ Իսկ դուք իշխանություն չեք ուզում վերցնեք, ընդդիմությունը չի ուզում իշխանություն վերցնի, եւ դրա ապացույցները շատ են։ Ենթադրենք, եթե ուզում էիք իշխանություն վերցնեիք, ինչ էր պետք Վազգեն Մանուկյանին բերել։ Երբ որ մեզ ասում եք, երբ որ մեզ ասում եք աթոռից կառչած, բայց եթե այդ աթոռը տենց լավն է, 2020 թվականի ավարտին այդ աթոռը տենց լավն էր, ինչի ոչ մեկ չհամարձակվեց այդ աթոռը վերցնի, Վազգեն Մանուկյանին բերեցիք, որովհետև այդ իշխանությունը դուք չէիք ուզում վերցնեիք։ 2020 թվականից հետո իշխանությունը փողոցում գցած էր։ Դուք չվերցրեցիք այդ իշխանությունը, որովհետև պետք չէր, պատասխանատվություն էր։ Հետո էլ չուզեցաք վերցնեք, որ դրա համար բերեցիք Կանադայի քաղաքացուն, որպեսզի իշխանություն չվերցնեք։ Դուք չեք ուզում իշխանություն վերցնեք, առնվազն մինչև այս պահը դուք չէիք կարողանում ու չէիք ուզում վերցնեք, որովհետև բա պատասխանատվություն է, բա հետո ինչ եք անելու։ Կանգնելու եք, ասեք, նախկիններն են մեղավոր, մենք, մարդիկ չեն հավատալու, որ մենք ենք մեղավոր, որովհետև մասնակից են եղել այդ ամեն ինչին եւ քվեարկել են։ Դուք իշխանություն չեք ուզում վերցնեք նաև հիմա։ Չեք ուզում։ Ձեր նպատակը հաջորդ ազգային ժողովում հայտնվելն է։ Այդ ելույթները, որ գալիս եք 4 տարի է, 5 տարի է, այդ նույն բանը ասում եք։ Ինձ ձեզ թվում է, բացի ձեր կողքի շրջապատում հավաքվածները, ինչ որ մարդ ավելանալ է, այն մարդը, որը որ մեզ ընտրել է եւ ինչ որ բանի հետ կապված միգուցե վաղը մեզ չի ընտրելու, ձեզ չի ընտրելու, գնալու է երրորդ մեկին ընտրի, բայց ձեզ չի ընտրելու։ Նենց որ այդ որսը դադարեցրեք, դուք իրականում տուպիկի մեջ եք եւ այդ տուպիկը տենց քաղաքական լուրջ տուպիկ է։ Այն նույն բաները, այն նույն, այսպես ասած, քաղաքական վերլուծաբանները, որոնք որ հիմա հայտնվել են ինտերնետում, պոդքասթներ են անում, հարցազրույցներ են տալիս, դրա իմաստը ո՞րն է։ Հաջորդ ցուցակներում հայտնվել է։ Ես լավն եմ, տենց ելույթ եմ ունեցել, այսօրվա իշխանությանը քննադատել եմ, ինձ էլ վերցրեք։ Հիմա, հարգելի քաղաքացիներ, մրցույթը սկսված է։ Ով կհայտնվի ընդդիմության հաջորդ ցուցակներում։ Եւ այն ամեն ինչ, ինչ որ դուք տեսնում եք հեռուստատեսությամբ, ինտերնետով եւ մնացած տեղով, ուղղակի առաջարկ է։ Մարդը գալիս է, առաջարկում է, տեսեք, ես կարամ էս ինչ բանը ասեմ իշխանությանը եւ ինձ էլ վերցրեք ձեր ցուցակ։ Խնդրեմ, շարունակեք ձեր մրցույթը։ Ես վստահ եմ, որ շատ մարդիկ այլևս հաջորդ ազգային ժողովում ստեղ չեն լինելու, ինչ որ նոր մարդիկ կհայտնվեն եւ դա նորմալ է ժողովրդավար իշխանության պարագայում։ Այնուամենայնիվ, ինչ վերաբերում է Դաշնակցությանը, ասում էր Դաշնակցությանը փակել, ինչ որ սենց բաներ խոսում, այն ինչ որ անում է Դաշնակցության հայաստանյան այն կազմը, որը որ այսօր կա, նաև Հայաստանում Դաշնակցության փակման գործում չի արել որևիցե մեկը։ Այն ոնց որ դուք վարկաբեկել եք, վարկաբեկում եք Դաշնակցությանը, ոչ մեկ չի արել։ Դուք հայտնվել եք դաշնակցականները ազգային ժողովում, ուղղակի այդ պատերազմից հետո Հայաստան դաշինքի ֆորմատով Ռոբերտ Քոչարյանի տրամաբանության մեջ։ Ձեր կազմը, ձեր մասնակցությունը գնալով իջնում էր եւ էլի իջնելու է, ու դուք էլ դա լավ գիտեք, դա խայտառակություն է, շատ վատ է, դա իրոք տխրելու առիթ է, որովհետեւ մարդ էլ 130 տարի քաղաքական դաշտում լինի ու գնալով իրան կորցնի։ Այնուամենայնիվ խնդիր ունեք եւ հաջորդ գումարման մեջ բնական է, որ այդքան ներկայություն չեք ունենալու, չգիտեմ ընդհանրապես կունենաք, թե չեք ունենա։ Բայց վերադառնալով թեմային, ես մի հարց ունեմ, էլի ձեզ, հարգելի մեր հյուր։ Լսում եք։ Բարև ձեզ, պարոն Հակոբյան։ Պարոն Հակոբյան, այդ ոնց է ստացվում, որ որոշ հեռուստաալիքներ կարողանում են ցույց տալ նորագույն ֆիլմեր, այսինքն ես գիտեմ ոնց է ստացվում, բայց դրա դեմը պետք է առնել։ Տեսեք, արդարությունից եւ օրենքից խոսացող մեր լրատվամիջոցների, այսպես ասած, սեփականատեր լրատվամիջոցները ինչ են անում։ Վերցնում են նոր ֆիլմ, ենթադրենք 100 տարվա մենություն ֆիլմը, որը որ 2025 տարվա, 25 թվականի ֆիլմ է, ինչ որ երրորդական կազմակերպության հետ պայմանագիր են կնքում եւ որ իբր իրենք գնել են այդ ֆիլմը այդ կազմակերպությունից եւ առանց իրավունքները ունենալու ցույց են տալիս։ Ես ուզում եմ հասկանալ, ինչքան է տևելու այդ պիրատությունը այս արդար ընդդիմադիր հեռուստաալիքների կողմից։ Կրկնում եմ, պիրատությունը, գողությունը արդար լուրեր տվող TV5, Երկիր Մեդիա եւ այլ հեռուստաալիքների կողմից։ Ինչքան է այդ հանցագործությունը շարունակվելու եւ թոս փչոցին։ Իսկ ասելու շատ բան կա, վստահ եմ դուք էլ ինձ առիթները կտաք։ Շնորհակալություն։ Այժմ քաղաքացիական պայմանագիր խմբակցության անունից ձայնը տրվում է խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանին։